Բարի երեկո, ուղիղ եթերում ազատության լուրերի թողարկումն է։ Արարատի մարզի նոր խարբերթում բնակվող 2 տարեկան երեխայի մահվան լուրը ցնցել է ողջ երկրին։ Երեխայի ոչ դիտավորյալ սպանության մեջ կասկածվող մայրը, խորթ հայրն ու խորթ տատը ձերբակալված են։ Դատաբուժական փորձաքննությունը պարզել է, որ երկամյա տղան մահացել է գլխին ստացած ուժեղ հարվածից, շտապօգնության ժամանելու պահին երեխան արդեն անշունչ է եղել։ Մայրը, խորթ հայրն ու խորթ տատը կասկածվում են 2 տարեկան երեխային դիտավորությամբ առողջությանը ծանր վնաս հասցնելով մահվան հասցնելու մեջ։ Նրանք ձերբակալվել են, փոխանցում է քննչական կոմիտեն։ Ծեծի, ինչպես նաև տրված դեղահաբի հետևանքով 2 տարեկան տղա երեխայի մահվան լուրը Երևանից լայն տարածում գտավ համացանցում։ Մանրամասները պարզելու համար դեպքի հետքերով գնացինք։ Արարատի մարզի Նոր Խարբերդ համայնքի ծայրամասի անմխիթար տնակում է ապրել ընտանիքը։ Փայտե դրան վրա կողպեք էր կախված, որը ոչ օտար հայացքներից էր պաշտպանում, ոչ էլ ցրտից։ Տան վիճակն ի ցույց էր դնում այնտեղ բնակվող ընտանիքի ծանր սոցիալական վիճակը։ Շուրջը նկատելիորեն հավաքված էր ամեն ինչ իր տեղում։ Հետնամասի պատուհանից նաև տան ներսներ տեսանելի։ Նույնպես ամեն ինչ կոկիկ էր, առանց ավելորդ իրերի ու թափթփվածության։ Երիտասարդ կնոջ մասին մոտ 20 օրվա պատմություն է, որ դա անգամ համայնքը տեղակ չի, նոր են բերել, եթե այդ երեխայի մասին է խոսքը, երեխան գրանցված չի համայնքում, հյուրիկ արքավիճակով ենք իմացել։ Սոցիալական ծառայությունները ևս ըստ համայնքապետի անտեղյակ են եղել, որ տանը մանկահասակ երեխա է եղել, որևէ բան չէր հուշում տան հարակից տարածքում, անպետք իրերի կողքին միայն փոքրիկ վաննան էր հուշում, որ տանը փոքրիկ երեխա է բնակվել։ Անգամ հարևանները երեխայի մասին տեղյակ չէին, տնակը ընտանիքին չի պատկանել, նրանց տրվել է ժամանակավոր կացության համար։ 10-ից 15 քառակուսի մետր մակերեսով այս տնակում 6-ից 7 անձ է բնակվել, մահացած երեխայի 19-ամյա մայրը, 30-ամյա խորթ հայրը, ռազմիկը և 41-ամյա խորթ տատը իր դստրերի հետ։ Ընդամենը 10 օր առաջ գյուղապետից քնչական կոմիտեն ռազմիկի բնութագիրն էր ուզել, թե ինչի համար էր գյուղապետը չգիտի, միայն ասաց, որ ընտանեկան անախորժությունն է եղել պատճառը։ Ռազմիկը ոչ անձնագիր էր ունեցել, ոչ ծննդական, դրանով զբաղվել եմ անձամբ ես, որ մեր ռազմիկին ուղարկեինք բանակ, ճիշտ ասած դիմել ենք վայնկոմատ, կոմիսիայի հետևանքով, կոմիսիայի արդյունքում ինքը ազատվել է բանակից, հնարավոր է, որ խնդիրներ ունեցած լինի, դրա համար ազատվել է։ Կարելի ասել մտավոր, ֆիզիկական ամեն ինչ նորմալ է։ Իր հետ շփվելուց այդ մտավոր խնդիրները ինչպես էին արտահայտվում։ Չեմ նկատել, այդ խնդիրները չեմ նկատել։ Ըստ քնչական կոմիտեի նախնական տվյալների, երեխայի մայրը, խորթ հայրն ու խորթ տատը հունվարից սկսած պարբերաբար հարվածներ են հասցրել 2 ամյա փոքրիկի մարմնի տարբեր մասերին։ Փետրվարի 6-ին ժամը 20-ի սահմաններում երեխայի խորթ հայրը չքնելու անդադար լաց լինելու պատճառով ծեծի է ենթարկել նրան հարվածներ հասցրել դեմքի և գլխի շրջանում, որից հետո երեխայի ինքնազգացողությունը վատացել է։ Իսկ փետրվարի 7-ին նրա մոտ նկատել են թուլություն, որից հետո էլ երեխան մահացել է։ Արարատի մարզային քնչական վարչության շենքի մոտակայքում մի աղջկա հանդիպեցինք, որ մահացած երեխայի հեռու բարեկամ ներկայացավ։ Ինչպես ավելի ուշ պարզեցինք, նույն տանը բնակվող խորթ հորաքույրն էր, միայն ասաց, որ երեխան շատ չար է եղել և կարող է հենց չարության համար է ծեծի ենթարկվել, թեպետ վստահեցնում էր, որ երեխային տանը հարազատի պես են ընդունել։ Թե ինչի համար էր երեխան ծեծի ենթարկվել, քննությունը դեռ կպարզի, իսկ որ մահը վրա էր հասել գլխին ստացած ուժեղ հարվածից, դատաբժշկական փորձաքննությունն արդեն հաստատել է։ Ներքին օրգանների կողմից, որովայնի և կրծքավանդակի օրգանների կողմից վնասվածներ չեն եղել, սակայն գլխուղի ձախ կիսագունդը ամբողջությամբ գտնվել է արյան մեջ, հեմատոմայի մեջ։ Հավանաբար մահվան պատճառը եղել է ձախ կիսագնդի հսկա հեմատոման։ Հարվածից, հեմատոմաները սովորաբար առաջանում են հարվածներից, տրավմատիկ հեմատոմա է եղել։ Եթե հաշվի առնենք, որ երեխան բավականին փոքր է, հա, այդ երեխային, չգիտեմ, շատ մեծ ուժգնության հարվածել պետք չի, որ գլխուղեղի հեմատոմա զարգանա։ Երեխային հիվանդանոց տեղափոխել է շտապօգնության մեքենան, որի բժիշկը տեղում արդեն իսկ արձանագրել է երեխայի զարկերակի բացակայություն և շնչառության կանգ։ Մի քանի րոպեի ընթացքում երեխան հասցվել է մեր կենտրոնի ընդունարան, որտեղ արդեն նայել են և մանկաբույժը, և ռեանիմատոլոգը, և բոլոր մասնագետները, նման դեպքերում բոլոր մասնագետները անպայման նայում են մեր հիվանդներին, բայց նայելու բան այլևս չի եղել, անելու բան առավելևս, որովհետև երեխան մահացած է եղել և հաստատվել է մահվան փաստը։
Նու արդեն դիակի նախնական զննման ժամանակ հայտնաբերվել է մարմնի բոլոր հատվածներում, մասնավորապես գլխի շրջանում բազմաթիվ կապտուկներ եւ քերծվածներ, վերքեր։ Ծնողները ոստիկանությանն ասել էին, թե իբր երեխան պատահաբար տատիկի դեղերն է խմել 2 հապ դիմեդրոլ, բայց ոստիկանների ունեցած տեղեկությունների համաձայն երեխային ծեծել են, հետո դեղ խմեցրել։ Քրեական գործ է հարուցված մի խումբ անձանց կողմից դիտավորությամբ առողջությանը ծանր վնասվածք պատճառելու դեպքով, որն անզգուշությամբ առաջացրել է տուժողի մահ։ Հոդվածը նախատեսում է ազատազրկում 5-ից 10 տարի ժամկետով։ Սաթելի Քայրապետյան, Ազատություն ռադիոկայան, Երևան։ Ազգային ժողովն այսօր փակ գաղտնի քվեարկությամբ 102 կողմ 1 դեմ ձայների հարաբերակցությամբ Վճռաբեկ դատարանի նոր նախագահ է ընտրել Լիլիթ Թադևոսյանին։ 42-ամյա Թադևոսյանը Վճռաբեկ դատարանի քրեական պալատի նախագահն էր։ Մինչև քվեարկությունը դահլիճում մի քանի ժամ տևած քննարկում է եղել, Թադևոսյանի թեկնածությունը խորհրդարանին ներկայացրել է այլ պաշտոնյա և ոչ թե բարձրագույն դատական խորհրդի նախագահ Ռուբեն Վարդազարյանը, որը հայտարարել է, թե վատ առողջ է, այդ պատճառով չի գնացել ազգային ժողով։ Վերջինս հերակա հակամարտության մեջ է վարչապետ Նիկոլ Փաշինյանի հետ։ Ազգային ժողովը քննարկում է Վճռաբեկ դատարանի նախագահի պաշտոնում Լիլիթ Թադևոսյանի ընտրության հարցը։ 42-ամյա Թադևոսյանը 2018 թվականից զբաղեցնում է Վճռաբեկ դատարանի քրեական պալատի նախագահի պաշտոնը։ Նրա թեկնածությունն առաջադրել է բարձրագույն դատական խորհուրդը անցած տարվա հոկտեմբերին։ Վճռաբեկ դատարանի նախագահի պաշտոնը թափուր դարձավ, երբ նախկին նախագահ Երվանդ Թունդկարյանը անցած սեպտեմբերին ընտրվեց սահմանադրական դատարանի դատավոր։ Իր ելույթում Թադևոսյանը խոսեց դատական իշխանության անկախությունից շեշտելով, առանց դատարանների և դատավորների անկախության խոսք չի կարող լինել արդարադատության մասին։ Անկախությունն ու ինքնուրույնությունը դատական իշխանության անոտարելի հատկանիշներն են, որին պետք է նպաստեն իշխանության բոլոր թևերն ու հասարակության բոլոր շերտերը, ինչը բխում է իրավունքի գերակայության և այն անձանց շահերից, որոնք օգտվում են արդարադատությունից և ակնկալում են ստանալ այնպիսի վերջնակարելություններ, որոնք ամփոփված կլինեն արդարադատության բովանդակված դատական ակտերում։ Մինչ Լիլիթ Թադևոսյանի ելույթն ու հարցու պատասխանը, նրան ազգային ժողովում ներկայացրեց բարձրագույն դատական խորհրդի նախագահի պարտականությունները ժամանակավորապես կատարող Ստեփան Միքայելյանը։ Պատգամավոր Արման Բաբաջանյանը հետաքրքրվեց, ինչու դա չի անում բարձրագույն դատական խորհրդի նախագահ Ռուբեն Վարդազարյանը։ Անցյալ 2 շաբթի օրը ողջ առողջ ձեր բարձրագույն դատական խորհրդի նախագահը եկել է աշխատանքի, մինչև ուրբաթ ներառյալ։ Հանկարծ մեկնել է արձակուրդ, ինչ է պատահել բարձրագույն դատական խորհրդի նախագահ Ռուբեն Վարդազարյանին, ինչու է նա փախել այսօրվա նիստին մասնակցությունից և ինչու եք դուք համաձայնել ներկայացնել այստեղ այս շատ կարևոր քննարկման առարկա Վճռաբեկ դատարանի նախագահի թեկնածությունը։ Ստեփան Միքայելյանը պատասխանեց, Թադևոսյանի թեկնածությունը ներկայացնելն իր համար պատիվ է, այդ պատճառով է համաձայնել, իսկ Ռուբեն Վարդազարյանի բացակայությունը առողջական խնդիրների հետ է կապված։ Չգիտեմ ինչքանով եք տեղյակ թե չէ, բայց իր հետ հեծանիվով տենց վարելու ընթացքում ինքը վնասվել էր և պարբերաբար ողնաշարի հատվածում ինքը պարբերաբար բժշկական միջամտությունների կարիք է զգում, պրոֆիլակտիկ։ Արման Բաբաջանյանը նաև հարց ուղեց Լիլիթ Թադևոսյանին, խնդրեց գնահատել դատական իշխանության վերջին ամիսների գործունեությունը։ Պատգամավորի կարծիքով մեջբերում եմ դատական համակարգը վրեժը լուծում Հայաստանի պետականությունից և քաղաքացուց և վերածվել է քաղաքական շահերով միավորված խմբի։ Պատգամավորը հիշեցրեց մասնավորապես բարձրագույն դատական խորհրդի նախագահ Ռուբեն Վարդազարյանի հայտարարությունը։ Եվ մասնավորապես ուզում եմ կանգառնել բարձրագույն դատական խորհրդի նախագահի 2020 թվականի նոյեմբերի 15-ին արված խայտառակ քաղաքական հայտարարությանը և այն իրողությանը, որ դատավորներից և ոչ մեկ, այդ թվում և դուք, բարձրագույն դատական խորհրդի որևէ անդամ ծպտուն չի հանել և վերաբերմունք չի ունեցել այդ հայտարարության վերաբերյալ։ Համակարծիք եք եղել այդ հայտարարությանը, այդ եթե ոչ, այդ դեպքում ինչպես հասկանալ ձեր լրության պատճառները։ Ինչ վերաբերում է բարձրագույն դատական խորհրդի նախագահի հայտարարությանը, ապա պարոն Բաբաջանյան, կարծում եմ ես չեմ այդ հարցի հասցեատերը։ Ինչ վերաբերվում է վերջին շրջանում դատական իշխանության գործողությունների և այլն հետ կապված ձեր դիտարկմանը,
յուրաքանչյուր դատավոր կարող է իր փոխարեն պատասխան տալ։ Վճռաբեկ դատարանի նախագահն ընտրվում է փակ գաղտնի քվեարկությամբ, պատգամավորների ընդհանուր թվի ձայների մեծամասնությամբ։ Ազգային անվտանգության ծառայությունը հայտարարում է, որ բացահայտել է անհետ կորած զինծառայողի հորից խաբեությամբ գումար շորթելու դեպք։ Ըստ իրավապահ մարմնի, անհետ կորած զինծառայողի ծնողին մի քաղաքացի ներկայացել է որպես հատուկ ծառայությունների պաշտոնյաների հետ կապեր ունեցող անձ և որդուն տուն վերադարձնելու դիմաց խոշոր գումար պահանջել, դրա մի մասը ստանալու պահին էլ նա ձերբակալվել է։ Անհետ կորած զինծառայողի ծնողից խարդախությամբ խոշոր չափերով գումար հափշտակած քաղաքացի է ձերբակալվել, այնուհետ կալանավորվել, տեղեկացնում են ազգային անվտանգության ծառայությունից։ Գերատեսչությունից հայտնում են, որ վերջինս անհետ կորածի ծնողին ներկայացել է որպես հատուկ ծառայությունների պաշտոնյաների հետ կապեր ունեցող անձնավորություն, հայտնել թե ճշտել է, որ անհետ կորածը Բաքվի քրեակատարողական հիմնարկներից մեկում է, նրան իբր Բաքվից երկրորդ երկրով Հայաստան տեղափոխելու համար էլ $3000 է պահանջել ծնողից։ Մեջբերում եմ ժամանակ ՍԽ-ի տեղափոխման առաջին փուլը կազմակերպելու, այն է Բաքու քաղաքից երկրորդ երկիր տեղափոխելու պատրվակով ԱՀ-ն վերջինիս հորից պահանջել է խոշոր չափերի 521130 ՀՀ դրամին համարժեք $1000. Պահանջված գումարը ստանալու ժամանակ էլ ԱՀ-ին բռնել են ազգային անվտանգության ծառայության աշխատակիցները։ Ես զրջում եմ իմ կադրած ակաբարական և ակաիրավական առարկի համար, քանի որ զինգորի հորից օգտվելով իր բարոյական և հոգեկան վիճակից պահանջել եմ գումար խաբեության պատրվակով, որ կարող եմ հատուկ ծառայությունների օգնությամբ ետ բերել իր անհետ կորած որդուն։ Կատարել եմ շատ սխալ ու շատ վատ առարկ, որի համար զղջում եմ։ Ազգային անվտանգության ծառայությունում խոշոր չափերով կաշառք ստանալու պատրվակով խարդախության փորձի կապակցությամբ քրեական գործ է հարուցվել։ ԱԱԾ-ն հայտնում է, ձեռնարկվում են անհրաժեշտ քնչական և այլ դատավարական գործողություններ դեպքի բոլոր հանգամանքները դժողների ամբողջական շրջանակը պարզելու ուղղությամբ։ Սա արդեն երկրորդ դեպքն է, երբ ԱԱԾ-ն հայտնում է անհետ կորած զինծառայողի ծնողից կաշառք ստանալու պատրվակով խոշոր չափերով խարդախություն կատարելու փորձի մասին։ Թե քանի անհետ կորած կա 44-օրյա պատերազմի պատճառով, ճարով պաշտոնական թվեր չեն հրապարակվում։ Գերիների թվի մասին եւս պաշտոնական տվյալ չկա։ Գերեվարված անձանց հարցերով զբաղվող փաստաբանների տվյալներով Ադրբեջանում պահվող հայ գերիների թիվն անցնում է 200-ից։ 2018-ի հեղափոխությունից հետո ԿԱՊ-ի ու տրանսպորտի նախարարությունը վերանվանվել էր բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարության, որի կազմում գործում է նաև ռազմական արդյունաբերության կոմիտե։ Թեև պատերազմի ժամանակ հայկական արտադրության որևէ զինատեսակի հաջողության մասին հայտնի չի դարձել, այնուամենայնիվ ոլորտի պատասխանատու Հակոբ Արշակյանը պնդում է, որ ստեղծվել են հետախուզական անօթաչու թռչող սարքեր, հիմա էլ փորձարկվում են հարվածային անօթաչու հաճուները։ Հայկական արտադրության հարվածային անօթաչու սարքերը արդեն անցնում են պետական փորձարկումներ և հաջող ավարտից հետո կսկսվի դրանց արտադրությունը։ Այսօր լրագրողների հետ հանդիպմանը հայտարարեց բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարար Հակոբ Արշակյանը, ում ղեկավարման ներքո է նաև ռազմաարդյունաբերության պետական կոմիտեն։ Նախարարի խոսքով հետախուզական նշանակության անօթաչու սարքերի սերիական արտադրություն Հայաստանում սկսվել է միայն 2020 թվականին, որոնք կիրառվել են նաև 44-օրյա պատերազմի ընթացքում, իրենց լավ են դրսևորել, արժանանալով զինված ուժերի դրական գնահատականին։ Որ հետախուզական անօթաչուների մասով արդեն իսկ հասցվել է փորձարկվել և արտադրական հնարավորություններ կան հետախուզականի մասով։ Եվ պատճաշ կիրառվել։ Այո, հետախուզականի մասով։ Հարվածայինի մասով պետական փորձարկումները որոշ դեպքերում արդեն անցնում են, այս փուլում են, և կանցնեն ռազմական փորձարկումները ու սերիական կգնան։ Այսինքն այն ուրեմն միջոցները, որոնք որ տրամադրված են եղել մեր զինված ուժերին, դրանք կիրառվել են, հատկապես հետախուզական ուղղությամբ։ Արշակյանի խոսքով, եթե ռազմաարդյունաբերական համալիրում մշակումների և փորձնական գնումների համար պետ բյուջեից 2017-ին հատկացվել էր 1.6 միլիարդ դրամ, 2018-ին 2.4 միլիարդ, 2019-ին հատկացվել էր 3.8 միլիարդ դրամ, 2020-ին 6.7 միլիարդ, այս տարի հատկացվել է 4.6 միլիարդ դրամ։ Միանշանակ ապագայի տեխնոլոգիաները չեն սահմանափակվելու առնվազն անօթաչու սարքերով։ Դրանք ռոբոտացված համակարգեր, օպտիկա-լազերային միջոցներ,
էլեկտրոնային խոցման միջոցներ։ Արհեստական բանականության կիրառումը պաշտպանական ոլորտում շատ ավելի ահագնանում եւ հենց այդ նույն անօթաչու թռչող սարքերը առանց այս ալգորիթմերի դրանք կարելի ասել որ պիտանի չեն։ Այդ ուղղությամբ նույնպես զարգացումներ կան։ Հիմա արդեն կարող եմ մի փոքր չակերտներ բացել հայկական օրինակ խոցող անօթաչուների դեպքում։ Փորձնական կիրառման մեջ արդեն իսկ կիրառվել են արհեստական բանականության ալգորիթմներ, որ հենց օբյեկտների ճանաչման դրանց թիրախավորման համար։ Ինչ է դա տալիս, տալիս է այն, որ դու հետադարձ կապի կարիք չունես կառավարման համար, որովհետև այդ կապի միջոցը նույնպես հնարավոր է արձանագրել տարբեր սարքերի միջոցով, այսինքն մեկ ուղղությամբ կիրառման դեպքում ինքնուրույն կողմնորոշում եւ գնում գտնում է թիրախը։ Ըստ նախարարի սպառազինության ցանկացած նոր տեսակ, որ մուտք է գործում զինված ուժեր, անցնում է ինստիտուցիոնալացման բավականին լուրջ փուլ եւ ժամանակ է հարկավոր, որպեսզի զինված ուժերը կարողանան այն արդյունավետ կիրառել։ Կարող է զինված լինել աշխարհի ամենա կեր ժամանակակից միջոցներով, բայց չկարողանաս դա կառավարես եւ արդյունքում պարտվես պատերազմ։ Այն ինչ որ տեսանք մենք Արցախյան պատերազմի դեպքում, մեր հակառակորդը իր կառավարման համար լայնորեն ներգրավեց թուրքական զինված ուժերը, թե անօթաչների մասով, թե զորքերի կառավարման մասով, այսինքն այնպես չի, որ դուք ունեք զինատեսակ եւ այսօր տարակ եւ կիրառեցի։ Դրա համար հատուկ զորքեր են ստեղծվում, հատուկ ստորաբաժանումներ են ստեղծվում, կիրառման հմտություններ են սովորեցվում, վերապատրաստումներ են անցկացվում եւ դա լրջագույն process է։ Այո, այդ process-ը սկսված է մեծ թափով, այո, եւ դա պետք է շարունակություն ունենա, բարելավելով մեր պաշտպանության զինված ուժերը։ Հակոբ Արշակյանի փոխանցմամբ հրետանու ու ականանետերի արկերի նռնակների հայկական զինված ուժերի պահանջարկը այս տարվանից ամբողջովին կարտադրվի Հայաստանում։ Ռազմաարդյունաբերության պետական կոմիտեի նպատակն է աստիճանաբար ընդլայնել պահանջվող սպառազինության ռազմամթերքի հայաստանյան արտադրությունը, որպեսզի զինված ուժերի համալրումը արտերկրից հնարավորինս քիչ կախված լինի։ Ծանոթանանք նաև այսօրվա միջազգային լրահոսին։ Tesla ընկերությունը 1.5 միլիարդ դոլարի Bitcoin է գնել։ Նման խոշոր ներդրումից հետո Bitcoin-ի կուրսը բարձրացել եւ հասել է նոր ռեկորդային մակարդակի։ Elon Musk-ը մտադիր է նույնիսկ առաջիկայում Tesla էլեկտրոմեքենաները վաճառել նաեւ Bitcoin-ով։ Webbush Security-ի գործադիր տնօրեն Daniel Ives-ի խոսքերով Tesla-ի այս քայլը փոխում է խաղի կանոնները։ This is a game-changer move for Tesla in terms of Bitcoin. It really validates Միլիարդատեր Elon Musk-ը իրեն կարող է թույլ տալ համարձակ քայլեր կատարել։ Միայն անցած շաբաթ նա 11.5 միլիարդ դոլար է վաստակել Tesla-ի բաժնետոմսերի թանկացման հաշվին։ Անցած շաբաթվա ընթացքում Tesla-ի բաժնետոմսերի գինը 7.5%-ով աճել է եւ շարունակում է բարձրանալ։ Ռուսաստանի ժամանակավոր պահման մեկուսարաններից սկսել են բաց թողնել ցուցարարներին, որոնք ձերբակալվել էին ընդդիմադիր գործիչ Ալեքսեյ Նավալնին աջակցելու ցույցերին մասնակցելու համար։ Նախ ավարտվում է օրենքով նախատեսված ժամկետը, որից հետո ձերբակալվածներին կամ պետք է մեղադրանք առաջադրել կալանավորեն, այդպիսի դեպքեր եւս կան, կամ ազատ արձակել։ Երկրորդ պատճառը՝ մեկուսարաններում տեղ չկա։ Ոստիկանները ավելի քան 11000 մարդ են ձերբակալել։ Մի մասին ստիպված տեղափոխել են մոտիկ գտնվող այլ բաժանմունքներ եւ այլ կացարաններ։ Reuters-ը հաղորդում է պատրաստել նոր Մոսկվայում Սախարովա գյուղում գտնվող միգրանտների համար նախատեսված ժամանակավոր կացարանից, որտեղ եւս պահվել են ձերբակալված ցուցարարները։ Ազատ արձակված մարդիկ ասում են, որ շարունակելու են պայքարը, չեն վախենում։ Հնգորիա կալանքից ազատ արձակված Արտյոմ Մեդվեդևն ասել է, որ պետք է շարունակել պայքարը։ Մեզ պետք չէ, անհնար է վախեցնել։ Մենք շատ ենք, այստեղ հրաշալի տղաններ էին, որոնց համոզմունքները էլ ավելի ամրացան, ասել է նա։ Ազատ արձակված 54-ամյա Բենյամինը ասել է, որ ձերբակալումից հետո միայն երրորդ օրն են իրեն օճառ տվել ատամի խոզանակ եւ զուգարանի թուղթ։ Ցույցերին մասնակցելու մասին նա ասել է. «Ես չեմ գտնում, որ Նավալնի համար եմ դուրս եկել։ Ես դուրս եմ եկել ինքս ինձ համար»։ Я не считаю, что я вышел за Навального. Я вышел сам за себя.
Myanmar-ում, նախկին անվանումը Բիրմա, այսօր եւս հազարավոր մարդիկ դուրս էին եկել փողոցներ բողոքելով երկրում իրականացված ռազմական հեղաշրջման դեմ։ Ոստիկանությունը ցուցարարների դեմ ջրանետ մեքենա է կիրառել։ Փետրվարի 1-ին զինվորականները տապալել են ընտրված իշխանությունը եւ երկրի կառավարումը վերցրել իրեն ձեռքը։ Ավելի քան 100 բարձրաստիճան պաշտոնյաներ քաղաքացիական ղեկավարությունը, այդ թվում Նոբելյան մրցանակի դափնեկիր Աուն Սան Սուչին ձերբակալվել են։ Իշխանությունը վերցրած զինվորականները խոստանում են 1 տարի անց ընտրություններ կազմակերպել։ 53 միլիոն բնակչություն ունեցող Մյանմայում հեղաշրջման առաջին օրերի վախը հաղթահարած հազարավոր քաղաքացիներ արդեն համարձակորեն դուրս են գալիս փողոցներ բողոքելով հեղաշրջման դեմ։ Բերլինում փախստականների ժամանակավոր կացարանում 3 բռնկված հրդեհի հետևանքով տասնյակ մարդիկ են տուժել։ Փրկարարները 128 մարդու տարահանել են շենքից։ Նախնական տեղեկություններով զոհեր չկան։ Հրդեհի մարմանը շուրջ 7 տասնյակ հրշեջներ են մասնակցել։ Հրդեհի պատճառները ուսումնասիրվում են։ Այժմ լուրերն այսքանն էին, հետևեք մեր հաջորդ ու հիմնական թողարկմանը ժամը 20-ին, ցտեսություն։